Yani bir Evet, pop dinliyorum. repertuar Bu çıkan kadar ama hoşuma gitti. da aynı. Biz de zintara peş çamrısın. Որպես ճանաչողական գիտելիք իրենք կծանոթանան գրքի ստեղծման պատմությանը, գրերի գյուտին եւ գրքի ստեղծման պատմությանը, փուլ առ փուլ։ Շատ լավ, իսկ ինչ կկարողանան անել։ Տեսեք, դուք ինձ Կկարողանան ասում եք, ինչ գիտելիք կձեռբերեն, համամիտ եմ ձեր հետ, բայց ինչ կկարողանան անել, որտեղ է այդ գիտելիքը իրանց պետք գալու կյանքում։ Հա, Ինչ իրենք հետագա ուսուցման մեջ։ որ գրքից կսովորեն դաստիարակչական եւ բարոյախրատական շատ գիտելիքներ ձեր կբերեն գրքից։ Էս տանելու է դրան, որ բայց կոնկրետ ոնց ձևակերպեմ դեռ չեմ կենտրոնանում։ Okay. Փաստացի ստեղ կենտրոնանում ենք արժեքային համակարգի վրա, ճիշտ է, ու հասկացողության վրա, թե ոնց ընթերցանությունը գիրք կարդալը, չէ՞, գրաճանաչ լինելը կօգնի իրենց ձևավորել մարդկային արժեքներ։ Ճիշտ է։ Սովորել գրքից, սովորելով գրքից։ Գրքից գրաճանաչությունը ոնց կարող է իրենց բերել ավելի լավ մարդկային արժեքներ ունենալու։ Այսինքն ձեր կենտրոնացումը պիտի լինի այդ ամբողջ ժամանակահատվածում, ոչ թե մի երկու դասի ընթացքում, ասենք մի 6 շաբաթվա ընթացքում, կամ մի 2-3 ամսվա ընթացքում։ Այո։ Հասկացնել երեխային, թե ինչի է պետք լինել գրաճանաչ։ Այո։ Ուրեմն ձևակերպումը կլինի հետևյալ կերպ, մոտավորապես, հա, կարող է լինել տարբերակներով, բայց ուղղակի որպես առաջարկ։ Երեխան պետք է հասկանա գրաճանաչության դերը մարդկային արժեքների ձևավորման համար։ Մարդկային արժեքային համակարգի ձևավորման համար։ Այդ դա կլինի ձեր նպատակը։ Շնորհակալություն Տիկին Վարդին։ Խնդրեմ։ Հուսով եմ բոլորս նույն տիպի ձևակերպումների ենք առաջ գնում։ Եկեք միած շատ արագ, հա, ովքեր որ արդեն հասկանում են, թե ինչ մոտեցում պիտի ունենան այդ գոլին, գրեն 1, ովքեր որ առայժմ չեն հասկանում, գրեն 2 չաթում, որպեսզի մենք էլ հասկանանք որտեղ ենք ընդհանուր աշխատանքի սահմաններում։ Սեդա ջան, դու կփորձես feedback-ը։ Ես կտեսնեմ։ Ես չեմ ուղղակի դրա մասը ասում։ Եթե 1 է, ուրեմն հասկացել են, հա, եթե 2-ը չեն հասկացել, մոտավորապես որնա գերակշռում, 1-երը թե 2-ները։ Մենակ 1 ունենք, հասկացել են։ Շատ լավ։ Այդ շատ լավ է։ Ուրեմն կարող ենք մի հատ 2 ունենք, մի հատ 2 ունենք, ուցե մասնակիցը ուղուշը միացել։ Մի հատ 2-ները, եթե դուք խնդիրներ կունենաք, հարցեր կունենաք վերջում, անպայման թողեք այդ հարցերը, որպեսզի հետագայում նորից առանձին անդրադառնանք ու իմանանք ոնց կարող ենք այդ ավելի լավ մանրամասնել, լավ։ Հիմա երկրորդը, grasp մոդելի երկրորդ տարը, դա R տարնա, որը նշանակում է role։ Իրականում, երբ որ մենք տալիս ենք հանձնարարություն, այդ թեման մեր նպատակը մենք դրեցինք, դա մնում է առանձին, հա։ Իսկական հանձնարարությունը սկսվում է այս R տարից, երբ որ մենք երեխային սկսում ենք տալ հանձնարարություն, որոշակի դեր։ Օրինակ, ես կարող եմ կախված նրանից, ու այդ դերի հանձնարարությունը կախված է, թե դուք ինչ թեմաներ եք դասավանդել այդ գրքի ընթացքում։ Ասենք, օրինակ, երեխայի հետ ուսումնասիրել եք օրգանական համակարգերը։ Հետևաբար, ին տված դերը կարող է լինել գիտնականը կամ բժիշկը, որը որ ուսումնասիրություններ է կատարում կապված օրգանական համակարգերի հետ։ Եթե իմ ուսումնասիրած թեման եղել է գրաճանաչությունը, հա, ոնց որ նոր քննարկում ենք, երեխային կարող ենք տալ ուսուցչի դերը, ով որ սովորացնում է կոնկրետ տարեր։ Այսինքն դերը բացա այդ արդեն գալիս է ձեր ստեղծագործ մոտեցումը, ինչ տեսակի դերեր դուք կարող եք մտածել ու հանձնարարել երեխային, որի սամաններում երեխան կարող է ցույց տալ իր ձեր վերած գիտելիքները։ Դա շատ կարևոր է։ Այսինքն, եթե դուք ինձ սովորացրել եք որպես երեխա, օրինակի համար, թե երբ որ փոխում եմ տարածության մեջ, երբ որ փոխում եմ կոնկրետ օբյեկտի տեղը, ինչպիսի փոփոխություններ են տեղի ունենում։ Ես այդ գիտելիքը արդեն ստացել եմ ձեզնից որպես աշակերտ։ Հիմա դուք ինձ տվել եք դեր, որ ես ճարտարապետ եմ, ով որ պիտի հասկանա
թե որտեղ կառուցի շենքը, որպիսի բոլոր պարամետրերով դա համապատասխանի պահանջներին։ Այսինքն իմ ձեր բերած գիտելիքը ես պիտի կիրառեմ, որպիսի կարողանամ ցույց տալ, թե ես ինչ եմ հասկացել։ Դուք լավ պիտի մտածեք, շատ ստեղծագործ պիտի լինեք, որպիսի ես դերը ճիշտ դնեք։ Չի կարելի անընդհատ ասել, ասենք դու աշակերտ ես, որը որ պատմում է այս ինչ թեման։ Դա իրականում ընդհանրապես grasp-ի հետ այնքան էլ լավ չի ստացվի։ Ավելի լավը ստեղծագործ կերպով բացատրեք, նաև ցույց տաք երեխային, թե լավ, մենք 4 շաբաթ սովորեցինք այս թեման։ Ինչի է պետք ձեզ այս գիտելիքը։ Այս հենց այս հարցը, որ երեխեքի մոտ միշտ կա, ինչի պիտի սովորեմ ես այս թեման։ Այ հենց այս միջոցով դուք փորձում եք ցույց տալ, որ ասպարեզում, որ բնակավարում, որ մասնագիտության մեջ այդ գիտելիքը կարող է երեխային պետք գալ։ Հիմա կփորձեմ ձեզ նորից խնդրել ավելի ակտիվ լինել ու կապված ձեր թեմաների հետ, որ դուք պլանավորել եք դասավանդել կամ արդեն ունեք ձեր մտքում որպես գոլի հիմնական թեմա, մեր հետ կիսվեք, թե ինչ դեր եք դուք տեսնում ու ինչի է այդ դերը ճիշտ կոնկրետ այդ թեմայի համար։ Որոշակի բացատրությամբ մի 3-4 հոգու լսենք, նոր շարունակենք։ Եվ երևի գուցե լսենք այն մարդկանց, ովքեր նոր մարդկանց, լավ։ Հա։ Արև, սկսիր։ Ձերքես բարձացվել։ Հա, ես շարունակում էի։ Ուրեմն իմ գոլը մոտիվացիան էր, վերցրել էինք։ Ահա։ Հիմա որպես ռոլ ընտրեցի դասարանը։ Արև ջան, կներես, որ ընդհատում եմ, բայց դու մենակ մոտիվացիան չես կարող վերցնել որպես գոլ։ Ես զուգահեռ, դուք որ ասում եք, զուգահեռ այսպես իմ պլանը փոխեցի եւ սա 3 գոլ։ Մոտիվացիա, համարձակություն, երրորդը պայմանականորեն կոչեցի ռիսկ, այսինքն այդ երազանքների հետևից պետք է գնան։ Հիմա նայեք, այդ ամբողջը դուք պիտի սահմանեք մի նախադասության մեջ։ Այսինքն դուք ինչ եք ուզում, որ այդ ամբողջ գլխի ավարտին երեխան կարողանա կամ հասկանա կամ եսիմինչ։ Եթե մեզ պետքա, որ մոտիվացիան լինի այն, ինչ որ երեխան կստանա, հա, ձեր աշխատանքի արդյունքում, հետևաբար մենք կարող ենք ասել, որ մի վարքյան, որպեսզի ճիշտ սահմանենք, նորից կկրկնենք, ինչ եք ուզում անել։ Մոտիվացիա, համարձակություն եւ ռիսկ։ Վերջնական, վերջում երեխան պետք է լինի համարձակ ու չվախենա երազանքներ ունենալուց։ Մոտիվացիան ու համարձակությունը երեխային պետք է բերի համարձակ լինելուն ու երազելուն։ Շատ լավ։ Շատ լավ գոլ ստացվեց։ Այսինքն դուք դնում եք գլխավոր գաղափարները ու թե այն ինչ եք ուզում այդ ամբողջ թեմայի ավարտին տեսնել։ Դե հիմա ընտրեք մի կոնկրետ դեր, որի օգտագործմամբ դուք կարող եք տեսնել, թե երեխան արդյոք այդ ամբողջը կարողացել է հասկանալ ու կարող է արդյոք երազել ու մոտիվացիա ձևով հասնել արդյունքի, թե ոչ։ Ինչ դեր կտակ։ Ես դերը ընտրեցի դասարանի ավակի դերը, ով իր սեփական օրինակով պետք է մոտիվացնի մյուսներին։ Եվ մեկը չէ, բոլորին դա կտա։ Եվ ով որ կարողանա մոտիվացնել մյուսներին, վերջում հիմա գրի եք դուք նայում այդքան փոքր ու սամանապակ ասպարեզում, չէ՞ որ մենք մոտիվացիան ուզում ենք երեխաներին բոլոր առումներով, ճիշտ եմ, ոչ միայն սովորելու։ Փորձեք դուս գալ այդ շրջանակներից, այսինքն դասարանը թողեք, կարելի է տալ իրանց դեր, որտեղ որ ասենք թողեք իրենց ընտրելու, թե ինչ են իրանք ուզում դառնալ։ Սկզբից ընտրել էի Սթիվ Ջոբսի դերը, հետո չգիտեմ ինչի փոխեցի։ Տվեք պարզապես ապագա, դերը տվեք շատ բաց, տվեք ձեր ապագա մասնագիտությունը, ձեր երազած ապագա մասնագիտությունը, դա թող լինի ձեր երեխաների ռոլը։
դուք դրանով գիտեք ինչ եք անում, այսինքն երեխային չեք սահմանափակում, որ չէ դու անպայման պիտի համակարգիչների մասին երազես, կամ չէ դու անպայման պիտի դասարանի ավագ դառնալ երազես, այլ տվեք մի դեր, որը իրենց թույլ կտա իրոք երազել։ Երբ որ իրենք կգան ձեզ ներկայացնելու իրենց աշխատանքը, ամեն մեկը պիտի ազատ լինի, ասենք իրա մոտիվացիան ոնց կկիրարի, որ մեկը դառնա բժիշկ, մեկը դառնա, ասենք, չգիտեմ ինչ, այսինքն բաց տվեք, ձեր երեխային եք ասում, քո դերը, քո երազած ապագա մասնագիտությունն է, ու վերջ, դրանով դու մեծ հնարավորություն եք տալիս երեխային։ Լավ, գրեցի իմ երազանքների մասնագետը, ճիշտ է։ Շատ լավ, ուղղակի տալիս եմ դա ոնց է ամբողջ աշխարհում ընդունված, դու կարող եք դա այլ կերպ ձևակերպել, ուղղակի համաշխարհային մոտեցմամբ մենք ոնց որ խոսենք երեխայի հետ, այսինքն դու պիտի ներկայանաս կամ մեզ ներկայացնես քո ապագա մասնագիտությունը, երկխոսության տարբերակով ատրվում հանձնարարությունը։ Եկեք լսենք Նելի Խաչատրյանին, ով ներկայացրել էր։ Այո, ես այսպես եմ մտածում, ձևավորել և զարգացնել տարածական հիմնական տարերը և դրանց առնչությունները, հատկությունների մասին պատկերացումները, դրանց հետ նաև գործնական կիրառությունները տարածական պատկերների մեջ։ Շատ լավ, որպես գոլ, ճիշտ է, մի քիչ երկարա խորհուրդ կտայի կրճատել, ասենք դարձնել, շատ հստակ էլի, օրինակի համար տարածականության մեջ օբյեկտների փոխադարձ դասավորությունները, շատ լավ, կամ դրանց կապը, որ կոնկրետ կենտրոնանակ կապի հասկացողության վրա, ոնց այդ փոփոխությունը ազդում հետագա հասկացողությունը, միմյանց վրա։ Շատ լավ, ինչ դեր կտակ։ Այդ դերը չպատկերացրեցի։ Այդ դերում կտայի ճարտարապետի դերը։ Մտածում էի ուրիշ բան, ճարտարապետը առաջնահերթ էր, ճիշտ ասած, մտածում էի ուրիշ բան չգտա։ Գիտեք ինչ կարող եք տալ, նաև օրինակի համար գործարան, նու կամպանիայում, հա, ինչ-որ մի կնսալթնտի դեր, խորտատույի դեր, ով որ պիտի նայի, թե ինչպիսի առաջարկներ են ներկայացվել ճարտարապետների կողմից ու գնահատում տալ, թե ում առաջարկն է ավելի ճշգրիտ։ Կարող էր լինել նաև դերը, ասենք, ուսանող, ով որ պիտի քննարկի տարբեր առաջարկներ արդեն ճարտարապետների ու տեսնի, որն է ավելի հասկանալի ու ինչու։ Լավ, ինքն բավականին լավ, հա, ամենալավը ճարտարապետներ, ավելի հստակ հենց առնչվում է ճարտարապետինը, ասենք կարելի ասել այս դեպքում ձևակերպում է այս կերպով, երեխային հանձնարարությունը գրելու ժամանակ գրում ենք, քո դերն է, դու ճարտարապետ ես, ով պիտի, ու ընդեղ արդեն դու ճարտարապետ ես, հետագա բացատրությունը գալու է մեր գրասպի հաջորդ էտապներում, դուք ստեղ պարզապես գրում եք, դու հանդես ես գալիս ճարտարապետի դերում, որպես ճարտարապետ։ Անցնենք առանց, եթե ամեն պարզը էլի նույն տարբերակով, մեկ ու երկուս, եթե առակ փորձենք ֆիդբեք տալ ես տարբերակին ու առաջ անցնել երկրորդ հատվածին։ Գայանե Մադացյան, ձեռքեք բարձացեք, միացնում եմ, եթե հարց ունեք հարցրեք, մյուս փուլում արդեն կլսենք նաև մյուսներին։ Տիկին Սուսանա, հաջորդ փուլի մեջ կներկայացնեք նաև ձեր դերը, որ նշել եք, հիշեք։ Ինչ կարող ենք առաջարկել, թե ոչ, Սեջան։ Հիմարքյան հարցնես։ Շատ լավ, իմա հարց չէր, ուղղակի ես փորձեցի տեսնել, որքանով եմ ես կարողացել ընկնել ընթացքի մեջ և որքանով եմ ճիշտ ուղղությամբ գնում, այսպես փորձենք, ես սահմանել եմ այսպես, ուսումնասիրելով արվեստի ճյուղերը, բացահայտել ներքին պոտենցիալը, և դերը կլինի սովորողի
կազմել մի իրավիճակ, որտեղ դու ներկայանում ես 10 տարի անց։ Այդ էսեք շատ հետաքրքիր է, որ դու բացատրում եք որպես իրավիճակ, թողեք իրավիճակը հետո, փորձեք տալ դեր։ Դու 10 տարի հետո ինքը արվեստի ճյուղերը թող ուսումնասիրի, տեսնի, որ արվեստում է իրեն տեսնում դրսևորված, եւ 10 տարի հետո, եթե նկարիչ է, ունի անհատական ցուցահանդես, եթե չգիտեմ, լավ դերցակ է, կուտյուրիե է, ունի, չգիտեմ, ինչ որ մի բան, այլ ինքը թող որոշի, թե ինքը այդ արվեստի, որ արվեստի, որ ճյուղի մեջ ինքնադրսևորվեց, եւ 10 տարի անց ինչպիսի դրսևորում ունեցավ հասարակության մեջ։ Շատ լավ, այդ դեպքում դերը խորհուրդ կտայի տալ դու եւ քո մասնագիտությունը 10 տարի անց։ Հա։ Ես եւ իմ մասնագիտությունը կարելի է։ Այդ դեպքում արդեն մենք տեսեք շատ ճիշտ մոտեցում ես, դե՞ Գայանե ջան, որովհետեւ դուք երեխային չեք սահմանափակում կոնկրետ մի ասպարեզում, այլ տալիս եք հնարավորություն ինքն իրեն տեսնել տարբեր ոլորտներում։ Շատ հնարավոր է, որ չնայած արվեստի դաս է, երեխան գա ու ձեր հետ կիսվի, որ ինքը գիտնական է, ու իր դրսևորումները, իր հասկացողությունները այդ ասպարեզում ոնց են։ Հա, գուցե ինքը ասի արվեստը, ես նմանեցրեցի, ենթադրենք աստղագիտությանը, եւ ինձ համար աստղագիտությունը եւս արվեստ է, ու մաթեմատիկ եմ, բայց ես տեսնում եմ դրա մեջ արվեստ ու հնարավորությունը երևակայության զարգացման, շատ լավ է այս դեպքում գնում։ Հրաշալի օրինակ է, շնորհակալություն։ Շնորհակալություն, ձեզ եմ շնորհակալ։ Ասմիկ ջան, կարծում եմ ձեր հարցի պատասխանը ստացաք այս վերջի պահինը, երբ որ բացատրեցին։ Վարդու ջան, կարող ես առաջ գնալ։ Շարժվում ենք առաջ, որովհետև կարող է շատ երկար են պահում ուսուցիչներին, դժվար չլինի իրենց։ Հաջորդը դա HR-ն է, որը որ նշանակում է հանդիսատես։ Ինչի նկատի ունենք հանդիսատես ասելով։ Նայեք, շատ հաճախ իմ ուսուցիչները ինչ են անում։ Իրենք շատ լավ դեր են գտնում, բայց հետո չգիտես ինչի, հանդիսատես միշտ գրում են դասարանի երեխեքին ու ուսուցիչներին։ Այստեղ պետք է ամեն կերպ խուսափել նման հանդիսատեսից, որովհետև եթե ասենք իմ դերը ճարտարապետն է, իմ հանդիսատեսը բնականաբար չի կարող լինել իմ դասարանի ընկերները։ Պիտի լինենք շատ ավելի լուրջ մոտեցում ցուցբերող եւ այս դեպքում տալ օրինակ մտածված մի հատ ընկերություն, ով որ պատվիրել է նման կառույցի ստեղծումը, ո՞մա պետք այդ կառույցի ստեղծումը, այդ ճարտարապետական նախագիծը։ Կամ եթե մենք խոսում ենք ինչպես այդ արվեստի տարբերակի համար, ոնց Գայանեն ներկայացրեց, հա, ո՞ւմ է պետք այդ թեմայի ներկայացումը, ասենք օրինակի համար կոնֆերանս է տարբեր արվեստի մասնագետների համար, ովքեր որ հավաքվել են 10 տարի անց, ասենք 2030 թվականին կոնֆերանս է, ու կոնֆերանսի մասնակիցները հանդիսանում են այն մարդիկ, ովքեր որ հենց այդ հանդիսատեսն է։ Ինչ-ի՞ն ստեղծում է մի իրավիճակ, որտեղ երեխան, երբ որ ներկայացնում է, որ ինքը ասենք դիզայներ է, ինքը պետք է նաև հաշվի առնի, թե ինչ բառապաշար է օգտագործում, ինչի մասին է խոսում, ոչ թե կանգնի ու խոսի երազանքի մասին, այլ խոսի այն տարբերակով, որ ինքը արդեն կոնֆերանսի անդամ է, այսինքն ոչ թե ապագայով, այլ ներկայով, պարզապես օրինակի համար, հա։ Բարև ձեզ, ես ներկայանում եմ ձեզ որպես, դուք իմ նմուշները տեսել եք, սա նոր ներկայացումն է եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ հանդիսատեսի դերը շատ կարեւոր է, որովհետեւ իրանով պայմանավորված մենք հասկանում ենք նաեւ, թե երեխան ինչ ձևով պիտի ներկայացնի պրոդուկտը։ Այ եթե ես լսեմ մի երկու օրինակ նորից, թե ինչ դեր եք տվել ու ինչ կարգի հանդիսատես կառաջարկեի, մենք կարող ենք շատ լավ քննարկում ունենալ ճիշտ տարբերակները գտնելու։ Եկեք փորձենք նորից, հատկապես եթե փորձենք լսել նոր մարդկանց, շատ լավ կլինի։ Եկեք լսենք ովքեր են կազմել։ Սկզբի մասին ժողովուրդ ասեք։ Ես եմ Սետա ջան, Սուսաննան։ Սուսաննա ջան։ Հա։ Այ մերը լեզուների, չէ, հնդեվրոպական լեզվաընտանիքում հայերենի տեղը դերը
այսինքն հայերենի տեղը ընդհանրապես աշխարհի լեզուների շարքում։ Ես դերը մտածեցի տալ գիտնականի դեր աշակերտին։ Լեզվաբանի թե գիտնականի, եկեք կոնկրետ հստակեցնենք, որովհետև նայ, եթե ես ասում եմ գիտնական, կարող եմ տարբեր ձևով։ Օքեյ, շատ լեզվաբանի դեր, իսկ հանդիսատես մտածեցի, քիչ առաջ հուշեցիք, որ գուցե մի աշխատաժողով է, որտեղ նա ներկայացնում է իր ուսումնասիրությունը հայերենի եւ մյուս լեզուների հետ հարաբերակցության մասին։ Դե իրենք անցնում են անգլերեն, ռուսերեն, գուցե եւ նման բառեր գտնեն ու փորձեն բացատրել այդ բառերի նմանությունները, ցանկությունաբանական ինչ մոտ եզրեր են գտնում իրենք։ Շատ ճիշտ եք գնում, շատ լավ ուղղությամբ եք գնում, ուղղակի մի առաջարկություն, նայեք, երբ որ դուք գալիս եք դերը, պարզապես գրում եք, դու լեզվաբան ես, ու վերջ, չենք շարնա, հանդիսատեսի դեպքում մենք գրում ենք, դու մասնակցելու ես, ասենք, ես ինչ թվին կազմակերպված համաժողովին, կոնտեքստը ինչ պիտի ներկայացնի, առայժմ չենք քննարկում։ Պարզապես, դու մասնակցում ես համաժողովի, կարող եք նաև այս դեպքում բացել շրջանակները, թե ինչ մասնակիցներ ունեն համաժողովում, ասենք, ովքեր են մասնակցում, դենք տարբեր համաշխարհային է, միջազգային համաժողով է, թե ասենք ռեգիոնենում ուղղակի Հայաստանում հրավիրված մի քանի մասնակիցներով, թե ավելի լայն շրջանակներում է, պարզապես այն նպատակով, որ ցույց տաք, թե այս դեպքում քննարկվում են տարբեր լեզուներ, թե ավելի շատ կոնկրետացված ինչ-որ կոնկրետ լեզուների վերաբերյալ։ Ուղղակի դա առանձնապես ոչինչ չունեմ էլ ավելացնելու, շատ ճիշտ ուղղությամբ եք ընթանում, եւս մի երկու օրինակ ու առաջարկում ենք։ Ժողովուրդ ջան, ձեր բարձացեք, եթե կան մարդիկ, ովքեր պատրաստ են, սեղմեք ժպիտի վրա, Բելա Մինասյան, միացնում եմ ձեզ։ Շնորհակալություն։ Ես անգլերենի մասնագետ եմ, թեմա սենց ընտրեցի, գամ նպատակից, հա, գոլից գամ, տեսեք ճիշտ քայլերով եմ գնում։ Թեման ճանապարհորդությունն է, դրա մեջ ընդգրկում ասենք, վերցնեմ Հայաստանի հետ կապված, Հայաստանի տեսաժողովելով… Որ դասարան է, Բելա ջան, որ դասարանն եք նայում։ Ութերորդ։ Եվ դրա մեջ նաև ընդգրկում այլ իքերական նյութեր, բառապաշար, համապատասխան, նպատակ մտածում եմ, որ աշակերտը կկարողանա կիրառել գիտելիքը, քերականական նյութը, բառապաշարը, ինչ-որ մի այց կազմակերպելով որևէ տեսարժան վայր, դեր ընտրեցի որպես էքսկուրսավար։ Այ եկեք Բելա ջան, ձեզ ընդհատեմ ստեղ, փորձենք ճիշտ հասկանալ գոլի ճիշտները, հա, գոլը մեզ պետք է որպես գաղափար հասկանալ, հա, ինքը ճանապարհորդություն է ներկայացնել այդ ամբողջը, դրա համար չի, մեզ ինչ ա պետք, որ այդ երեխան, որ գիտելիքա ստացել, որոշակի բարերա, հա, սովորել, որ ինքը քերականական կանոնները գիտի, ինչի համար այն այդ ամբողջը իրեն պետք գալու կյանքում, որպեսի ինքը կարողանա իր գիտելիքը ճիշտ կիրառել, ճիշտ է։ Հա, ու օտար լեզվով։ Ու օտար լեզվով։ Շատ լավ, այսինքն ստեղ ի՞նչն է կարևոր, դուք տեսակ են կոնցեպցիաները, որ ես ձեր հետ գիսեցի, թե դուք մասնակից չեիք, օրինակ այդ դրանցից որը ձեզ ավելի մոտ կլինի ձեր թեմային, եթե հիշում եք, հարաբերություն, բարերի ընտրության կապ, քերականական կանոնների ճիշտ ընտրություն, այ ես ձեզ կառաջարկեի, են ինչ որ դուք ասեցիք, ընտրել connection-ը որպես կապակցությունը, հա, ու կդնեի այս տեսակի հասկացողություն, ինչքանով է ճիշտ բարերի ճիշտ ընտրությունը ու քերականական կանոնների ճիշտ ընտրությունը օգնում մեզ, որպիսի մենք ճիշտ հաղորդակցություն ապահովենք, ասենք եթե ես տուրիստական ագենտ եմ, ինձ պետք է ճիշտ բարեր օգտագործել, ճիշտ եմ, ճիշտ քերականությամբ նախադասությունները ստեղծել, որպեսզի իմ միտքը ճիշտ հաղորդակցվի, հետևաբար իմ գլխավոր թու երկու կոնցեպցիաները կլինեն connection ու communication, այսինքն ինչքանով է ճիշտ բարերի ընտրությունը, ճիշտ քերականական կանոնների ընտրությունը կապված
մտքի ճիշտ հաղորդակցման հետ, այդ դա է ձեր գոլը։ Երեխան պիտի կարողանա ցույց տա հենց դա։ Գարմուրակույրը գքա այդ։ Պատկերացրեցիք։ Ահա, հա, պատկերացրեցի։ Հիմա դրա հետ կապված արդեն դերը կարող է լինել, որ դու տուրիստական ագենտ ես, ինչ ես հայերենով։ Էքսկուրսավար։ Էքսկուրսավար ես։ Այդ դեպքում դուք ինչ եք ակնկալելու հետո ավելի ուշ էտապներում, որ երեխան պիտի ճիշտ բառեր օգտագործի, որ երեխան ճիշտ թերականություն պիտի օգտագործի, որ երեխան պիտի գիտենա ինչ ձևով խոսի կոնկրետ այդ audience-ի հետ, հա, auditoria-ի հետ, դուք այդ ամբողջ արդեն այդ մտքի մեջ ունեք։ Ուղղակի դեր ասելուց ասում եք դու էքսկուսավար ես։ Հիմա երբ գալիս ենք auditorium, այսինքն audience-ի հարցի, ովքեր են հանդիսատեսը լսարանը, արդեն ինչ կարաճարկեք։ Մտածեցի, ասենք օտար երկրացի հյուրեր ունենք, ու մեր աշակերտները պետք է ներկայացնեն իրենց համար, ну, աշխատելով որպես էքսկուրսավար, ներկայացնեն Հայաստանի որևէ կամ մի քանի տեսարժան վայր։ Լսարան ընտրել եմ օտար երկրացի հյուրերը։ Այս շատ լավ։ Այն մնացած բացատրությունը, որ ինձ տվեցիք, պահեք մտքում, այդ պետք է գալու մեզ հիմա, բայց այս էտապում մենք ասում ենք, դու աշխատելու ես մի խումբ օտար երկրացիների խմբի հետ։ Թե ինչ խումբ է, ինչ տարիքային խումբ է, ինչ երկրից է եկել, այդ տալիս ենք մի փոքր ուշ։ Այս էտապում պրոստը ասում ենք, ովքեր են այս մարդիկ, որ դու պիտի աշխատես, ում համար ես աշխատելու, քո դերը ում հետակապված։ Բոլորիս պարզ է, կարող ենք առաջանցնել։ Մեկերով եկեք որոշենք, եթե պարզ է, մեկ են գրում, եթե չէ, երկուս էլի խնդրենք բացատրի Վարդուհին, զրուցարանում գրենք։ Անցանք առաջ, Վարդուհի ջան։ Շատ լավ։ Հիմա անցնենք այս տարին, որը սիտուացիան է, այ հիշում եք, ասում էի դերի ու auditorium-ի մեջ մի տվեք details, դետալները պետք չեն, հա, որովհետև մենք ունենք սիտուացիա։ Այսինքն այ հենց ստեղա, որ պիտի մանրամասն բացատրենք, թե այն դերը, որ դու ունես, այն հանդիսատեսը, որ դու ունես, այդ ամբողջը ինչ կոնտեքստում է, որ աշխատում ենք։ Հենց հեռու չգնամ, հենց մեր նոր նշված օրինակի վրա փորձեմ բացատրել նույնը, երբ որ մենք խոսում ենք էքսկուրսավարի մասին, ու երբ մենք անդրադառնում ենք, որ պիտի խումբ լինի, հա, օտար երկրացիների, այստեղ արդեն ես պիտի մեկնաբանեմ, որ այս խումբը եկել է, ասենք, Ֆրանսիայից, խմբում կան 5 մարդիկ, որոնց տարիքային, որոնք բոլորը դպրոցական երեխաներ են, նույն տարիքի, ինչ որ դուք եք, հետևաբար խոսակցությունը պիտի լինի հիմնականում ընկերական բառապաշարի կիրառմամբ։ Այսինքն սրանով ես երեխային ցույց եմ տալիս, որ պարտադիր չի, որ formal structure-ներ լինեն, այլ կարող է լինել նաև informal communication, հա, եթե կոնկրետ հենց անգլերեն լեզվի մասին եմ ես խոսում։ Այսինքն կոնտեքստ եմ տալիս, ինչ տեսակի բառապաշար եմ ես հետո քեզանից ակնկալելու որպես աշակերտ։ Կամ եթե ես խոսում եի հենց իմ տարբերակի վրա, հա, երբ որ կենտրոնանում եի, թե ինչպես են տեխնոլոգիական այդ համակարգերի կիրառմամբ ես հասցնելու նրան, որ երեխաները ցույց տան, թե ինչպես կարելի է բարեկեցություն ունենալ, այս դեպքում ես կարող եմ սիտուացիան տալ այն տեսակ, որ ինձ անհրաժեշտ է որպես կամպանիայի, ես որպես կամպանիայի ղեկավար ակնկալում եմ, որ իմ ագենտը տա ինձ կոնկրետ report, թե որ տեսակի տեխնոլոգիաներն են, որ մենք ստեղծում ենք, կարողանում ապահովել բարեկեցություն մարդկանց համար, որ տեխնոլոգիան ես պիտի դնեմ արտադրության մեջ, որը պիտի դադարեցնեմ։ Ինքն տարբեր սիտուացիաներ, կախված ինչ դեր եք տվել, կախված ինչ հանդիսատես ունենք, մենք ստեղծում ենք կոնկրետ սիտուացիա, որտեղ որ մեկնաբանում ենք մեր ակնկալիքները։ Եկեք փորձենք լսել մի քանի օրինակ, ես կփորձեմ մանրամասնել ինչն է
իմ ասացի կոնտեքստը ավելի հեշտ կհասկանամ։ Նորից ձերքերով։ Եվ եթե կան մարդիկ, ովքեր նոր են միացել, ցանկալի որ ձեզ էլ ասենք, ինչքան շատ տեսնեն գրասպը կիրառության մեջ, այնքան ավելի հետաքրքիր կլինի։ Ձերքեր, ձերքեր, հավաքում ենք ձերքեր։ Ձերքը ներքևներ ժպիտի վրա, որ սեղմեք կտեսնեն։ Եթե դժվարանում եք, պարզապես եկեք միանգամից խոսեք, որ լսենք թեկուզի տարբերակով։ Այդ նույն ձերքն է, մեր զինվոր արևն է, գնա արև, հետո տիկին Սուսաննան։ Ես իմ պլանը գրեթե այսպես ամբողջացրի։ Շատ լավ։ Ռոլը, այսինքն դերը, իմ երազանքների մասնագետն էր։ Հիմա աուդիտորիում ընտրեցի քննադատներին։ Situation-ը արդեն ինչ որ այդ երազանքների մասնագետը ընտրել հորինել է ինչ որ մի նորարարական գաղափար եւ եղած մասնագետներին դուր չի գալիս դա։ Չգիտեմ կարողացա հասկացնել։ Շատ լավ, ես հասկացա ինչ եք ուզում ասել։ Այսինքն եթե ես երազել եմ դառնալ, ասենք բժիշկ, ես նոր մոտեցում եմ ներկայացնում որպես բժիշկ ինչ որ մի հիվանդության բուժելու համար, ունեմ այլ բժիշկներ, ովքեր իմ քննադատներն են որպես հանդիսատես, ճիշտ եմ, ու սիտուացիան, որ ես հիմա ներկայացնում եմ իմ տեսակետը, փորձելով ապացուցել, որ իմ մոտեցումը ճիշտ է։ Ճիշտ, այո, ապացուցեմ ու համոզեմ։ Շատ լավ։ Աշխատող տարբերակ է, շատ լավ։ Որտեղ ապրենք կրթության ոլորտ, անունը կդնենք Լիլիթ ու ամեն ինչ կգնի տեղը։ Լավ, եկեք լսենք տիկին Սուսանային, հետո Գայանե Մադացյան։ Տիկին Սուսանա։ Ձեզ չեմ լսում, չեք կարող միացնել բարձրախոսը, թե։ Ոայ, ինձ թվաց միացրել էի, կներեք։ Այ հիմա լսում ենք ձեզ։ Ահա։ Շատ լավ, ես ճիշտ ասած մտածում էի, որ իմ լեզվաբանին ես տալիս եմ հետևյալ հանձնարարությունը, որ ինքը կարողանա բնիկ հայերեն բառերը առանձնացնել եւ առանձնացնել նաեւ ու ցույց տալ այն առնչությունները, որ ունեն մյուս լեզուների, հնդի եվրոպական լեզվանտանիքի մեջ մտնող մյուս լեզուների հետ ու համոզի, թե ինչու է այդպես կարծում։ Այդ համաժողովի ընթացքում։ Այ շատ լավ։ Հիմա նայեք, մեր համար անրաժեշտ, մեզ անրաժեշտ է ինչ անել, որ հասկանանք, որն ենք ներկայացնում որպես սիտուացիա ու որն ենք ներկայացնում որպես պրոդուկտ, այսինքն ինքը ինչ է անելու։ Հիմա այն ինչ որ դուք ինձ ասում եք, դա շատ լավ տեղավորվում է սիտուացիայի մեջ, այսինքն բացատրում եք, թե ինչ տեսակի աշխատանք է ակնկալվում, բայց դուք առայժմ չպիտի նշեք, թե ինչ տեսքով է այդ աշխատանքը ներկայացվելու, այսինքն եթե համաժողովի ժամանակ դուք ուզում եք, որ ինքը կանգնի ու խոսք ասի, հա, սփիչ ասի, դա է հենց պրոդուկտը, այսինքն ինքը դասարանում պիտի կանգնի, այդ սփիչը ասի, եթե ուզում եք, որ report գրի, այսինքն գրավոր տեսքով ներկայացնի, այդ գրավոր աշխատանքն է պրոդուկտը, առայժմ ձեր տված սիտուացիայի մեջ դուք չեք նշում, թե ինչ տեսքով այդ աշխատանքը ներկայացվի։ Շատ լավ, հասկացա։ Դրա համար ինչ որ մտածում եք, շատ ճիշտ է, դուք ուղղակի տալիս եք կոնտեքստը, ինչ եք ակնկալում երեխայից անել։ Ահա, գրավոր զեկույց ենթադրենք։ Առայժմ դա չնշեք, դա թողեք հաջորդ էտապին։ Հիմա ուղղակի ասում եք այն տարբերակով, ոնց որ հենց նոր ինձ բացատրեցիք, որ իրեն պետք է բառերը առանձնացնել, տեսնել, առանձնացնել եւ այլն եւ այլն։ Առանձնացնել բնիկ հայերեն բառեր եւ ցույց տալ նրանց հենց բնիկ լինելը։ Շատ լավ, այսինքն սենց ենք գրում, քեզանից պահանջվում է ներկայացնել եւ այլն եւ այլն, ինչ որ դուք հենց նոր ասեցիք։ Շատ լավ, շատ լավ, ես մի օրինակ։ Շնորհակալություն։ Սիրով, այստեղ ուրեմն մենք պետք է ուսումնասիրենք արվեստի ճյուղերը, բացահայտելով ներքին պոտենցիալը, եւ այստեղ ես եւ իմ մասնագիտությունը 10 տարի անց իրավիճակը այնպեսին է եղել, որ ներկայացրել եմ
բազմաթիվ գիտաժողովների եւ ցուցահանդեսների ընթացքում իմ արվեստը ունեցել եմ համագործակցողներ, ունեցել եմ մրցակիցներ եւ արդեն 10 տարուց անցել է եւս մի քանի ժամանակ եւ մենք միասին հայտնվել ենք մի իրավիճակում, որտեղ պետք է լինի միջազգային ցուցահանդես մրցույթ, ուր ուսումնասիրվելու է կոնկրետ թեման արվեստի տարբեր ճյուղերում, այսինքն վերցվելու է մի թեմա, որը պետք է ունենա իր արտացոլանքը արվեստի տարբեր ճյուղերում։ Այն սիտուացիան է։ Այն պատճառով, որ դուք սիտուացիան տեղափոխում եք ժամանակային առումով, դա չի կարող աշխատել։ Ձեր դերը եւ կոնկրետ սիտուացիայի մեջ պիտի աշխատի։ Կոնկրետ ժամանակի սիտուացիայի մեջ։ Ուրեմն դեռ չեն անցել մի տարի, այդ մի քանի տարին դեռ չեն անցել 2030-ին է։ Եթե իրենք ներկայացնում էին, թե ով են իրենք 10 տարի հետո, հա, ինչ բնակավարում են իրենք որպես արվեստի ինչ ճյուղում են, ինչ են ներկայացնում, կոնկրետ այսօր եւ հիմա։ Շատ ճիշտ է։ Այդ հիմա այդ սիտուացիան ուղղակի հստակեցրեք, ինչի վրա են կենտրոնանալու։ Ինչ սիտուացիա է։ Իրանք ներկայացնում են, բայց ներկայացնում են ինչ։ Ցուցահանդ, կոնկրետ ցուցահանդես, կոնկրետ թեմայի շուրջ։ Շատ լավ։ Դու պետք է ներկայացնես, այսինքն սիտուացիան հենց այդ ձևով էլ կձևակերպվի, դու պետք է ներկայացնես ցուցահանդես կոնկրետ թեմայի շուրջ։ Իսկ թեման դուք եք տալիս, թե երեխան է ընտրում։ Ոնց հարմար կգտնեն իրենք։ Շատ լավ։ Դուք չտակ։ Ուղղակի ես որտեղ համանապակեմ, թող քրիչ կունենան։ Շատ լավ։ Հրաշալի ձևակերպում սիտուացիայի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Նորից անցնենք առաջ, որովհետև ինձ թվում է այս պահը բավականին հստակ է արդեն բոլորի մոտ, ու գանք ամենակարևոր կետին, product կոչվածին, որը իրականում այն աշխատանքն է, որ դուք ուզում եք գնահատել որպես ուսուցիչ, հա՞։ Դա կարող է լինել տարբեր տեսակի աշխատանքների տեսքով, դա կարող է լինել, շատ կներեք, այ այստեղ իմ լեզվական խնդիրները ինձ խանգարելու են, կարող է լինել evaluative report, գնահատող զեկույց, հա, կարող է լինել անալիզի ենթարկող զեկույց, կարող է լինել ստեղծված product, օրինակ արցանիկ, շատ կոպիտ եմ ասում, օրինակ նկարված նկար, կարող է լինել կարված զգեստ, կարող է լինել գրված նամակ, կարող է լինել վիդեո ձայնագրված ինչ-որ տեսանյութ, որտեղ երեխան բացատրում է, օրինակ, թե ինչպես է էքսկուրսիա կազմակերպել, կարող է լինել երեխան ներկայացնում է իր սպիչը համաժողովի համար, իր խոսքը, ոնց կխոսներ համաժողովի ժամանակ, կարող է լինել, օրինակ, մի գծագիր, որտեղ ոնց է ճարտարապետը ցույց տալիս տեղադրությունը, հա, ու բացատրում ինչի էս դիրքը ավելի հարմար է, նման գծագիր կարող է լինել, որտեղ որ դուք տվել եք սիտուացիա, այ այստեղ շատ կարևոր է, եթե դուք սիտուացիան տալիս եք կոնկրետ պահանջներով, թե ինչպիսին եք ուզում գծագիրը, որպեսզի ճարտարապետը այդ կառույցը ստեղծի, այ երեխայի աշխատանքը արդեն այդ սիտուացիայի մեջ տված պահանջների համապատասխան աշխատանքը կլինի։ Պատկերացնում եք ինչ եմ ասում, որովհետև մենք քննարկեցինք այդ մաթեմատիկայի հետ կապված թեման, հենց այդ օրինակի վրա եմ ուզում ասել, եթե դու տվել ես, մենք տվել ենք ճարտարապետի դերը, այդ երեխան պահանջներ ստացել է կոնկրետ կամպանիայից, հա, որ այս պահանջներն են, դուք որպես ուսուցիչ սիտուացիայի մեջ այդ պահանջները տալիս եք, այ այս պայմաններում է, որ դու պետք է ստեղծես այդ գծագիրը։ Եթե երեխան այդ գծագիրը ստեղծում է, բնականաբար դուք տեսնում եք, որ երեխան այդ հասկացողությունը ունի, կարող է իր գիտելիքներն ու կարողությունները կիրառել կոնկրետ իրական կյանքի օրինակի վրա։ Փորձենք լսել օրինակներ։ Նելի ջան, սկսենք ձեզանից։ Հա, սկսեմ։ Ասեցինք, հենց օրինակը շարունակենք։ Ճարտարապետ էր, ասում ենք պետք է աշխատի ինչ-որ ընկերության հետ։ Ես այստեղ ընտրել էի սիտուացիա, որ ինքը պատկերել գծագրով, ցուցադրել մոդելների վրա այդ կետը, ուղիղը, հարթությունը, փոխադարձ դասավորությունները։ Ճիշտ եմ մտածել։ Շատ ճիշտ եք մտածել, ինչի համար եք ուզում այդ անի։
Այ եթե մի հատ բերեք հասնեք այդ կետին, ինչի է այդ պետք, ինչ է ստեղծում այդ ճարտարապետը։ Ասենք ցանկացած product ես ընտրում եմ որպես մոդել, տարածական մարմին, բուրգ, ենթադրենք, պրիզմա, դրանց վրա կարողանա ինքը պատկերացնել այս բոլոր դասավորությունները։ Լելի ջան, դուրս եկեք իրական կյանքում, այո, կոնկրետ վերցրեք մի օրինակ, որը որ ցույց կտա ավելի գլոբալ հասկացողություն, ոչ թե գիտելիքը ստուգեք, այլ նայեք, եթե դուք երեխին տեսնում եք որպես ճարտարապետ, այդ երեխան աշխատում, երեխան չի, արդեն ճարտարապետ է, հա, աշխատում է կոնկրետ կամպանիայի համար, ճարտարապետի դերը կամպանիայում ո՞րն է։ Գծագրել։ Ինչ գծագրել, կոնկրետ ասեք մի շինության վրա։ Կոնկրետ ինչ-որ շինություն, շենք։ Ինչ որ դպրոցի խոհանոց ենթադրեն, բուֆե, ինչ որ մի բան։ Ինչ դիտելիքա պետք է երեխին այդ խոհանոցը կառուցելու համար, գծագրելու համար։ Պատկերացնի, որ ինչ պատկեր է նախ, տարածական, ուղանկյունանի, խորանարդ, այդտեղ հասկացությունները կոնկրետ, տեսեք ինչ սիտուացիա ես ասում, ես սիտուացիան կտայի, Քեզանից որպես ճարտարապետ պահանջվում է գծագրել խոհանոց դպրոցի շենքի համար, այ այդ է սիտուացիան, ու ձեր product-ը կլինի գծագիր, որտեղ երեխան հստակ պիտի գծագրի ու բացատրություն տա որպես զեկույց, ինչ ձևով է այդ գծագիրը ստեղծել, հարցերի պատասխանը, դուք պիտի տաք նաև հարցեր, ասենք մեծությունները, երկարություն, լայնություն, բարձրություն, չափումները, ինչ մակեր ես, ծավալ, կարակ մնակ ուրիշ տարբերակով, կարակ դուք այդ պայմանները տաք սիտուացիայի մեջ ու ակնկալեք բարդ գծագիր, որ պիտի ստեղծվի երեխայի կողմից, ու դա կլինի product-ը, եթե ինքը ճիշտ է ստեղծում, նշանակում է ամբողջը հասկացել է։ Այո, պատկերացրեցիք, չէ, այսինքն մենք չենք կենտրոնանում, երեխան հասկանում է կոնը ինչ է, կամ ոնց են դրան տարածության մեջ, այլ ավելի բարդ, ավելի ռեալ սիտուացիա են տալիս։ Այո, իրական կյանքում պատկերացնի գիտելիքը որտեղ իրար է։ Ստուգեք գիտելիք որպես ընթացիկ, որպես տարբեր հարցեր տալով, տարբեր աշխատանքներ տալով, բայց այդ ավարտին, որ երկար ժամանակ սովորել եք, այդ ամբողջ հասկացողությունները քննարկել եք, այդ ամբողջ երկար ժամանակահատվածի վերջում դուք տալիս եք սա որպես, ոնց ասեմ, պրոյեկտային գնահատում։ Այո, հասկանալի։ Շատ լավ, եկեք։ Շնորհակալություն Վարդուի ջան։ Խնդրեմ։ Ձերքեր։ Ժողովուրդ, եկեք ուրիշ մարդկանց տեսակետներն էլ լսենք, հա, փորձեք ակտիվ լինել, եթե անգամ նախորդ փուլերը չեք ասել, հիանալի հնարավորություն է, որ հիմա քննարկեք, տեսնեք։ Ձերքեր չեմ տեսնում։ Հիմա միգուցե դու փորձես ինչ-որ անուններ կարդալ ու փորձենք խնդրել միանալ։ Եկին Սուսաննա խոսեք, հետո Գայանե ջան կես։ Եթե կարելի հետիկին Սուսաննա կներեք էլի, մի հատ հարցում, գիտեք ինձ ինչն է հետաքրքիր, ես ուզում եմ հասկանամ, մեր դպրոցները հիմա այս պահի դրությամբ նույն ես գրասպի մեթոդով ուսուցումը ինչ են կիսատ իրականացնում, մինչև վերջնարդյունք չեն տանում, ասենք նայեք, սահմանում են նպատակ, տալիս են դեր, ու հնարավոր է ասեն, որ դուք երևակայական հանդիսատեսի առաջ ինչ-որ բան ներկայացրեք, հիմա փաստորեն ստացվում է կա ուրիշ մեթոդ, որ ինքը այս երեք հատվածն է ներառում, թե ուղղակի այս նույն մեթոդի կիսատ տարբերակն են իրենք անում։ Տեսեք, եթե ես ձեզ իրականում ասեմ, շատ պրիմիտիվ կներեք Վարդուի ջան, շատ պրիմիտիվ այդ նեղ պատուհանից նայելով, էլի ոչ թե ավելի լայն մտածելով, վերևից չեն նայում քնտրին, այլ իրանց այդ նեղ պրիզմայով։ Ցավալով եմ ասում ես, բայց ամբողջ աշխարհում ընդհանրապես կան տարբեր մոդելներ գնահատման, նախ կա SWOT մոդել եւ այլն,
ուղղակի ինչի grasp-ը ավելի շատ առաջ գնաց, հա հիմա բոլորը փորձում են նայել դրա մեջ, որովհետև իրականում մնացած մոդելները հնարավորություն չեն տալիս գիտելիքը, կարողությունն ու հմտությունը միաժամանակ գնահատելու։ Իրանք հիմնականում կենտրոնանում են գիտելիքի վրա, այդ ձեր ասած կիսատ մոդելը հիմնականում կենտրոնանում է գիտելիքի վրա, տալիս է դերը ու երեխան այդ դերով խոսում է, դուք տեսնում եք գիտելիքը, մաքսիմում մի կարողություն կամ երկու կարողություն դրա մեջ, բայց այդ ամբողջ խորը հասկացողությունը ոնց դա կարող է կապվել իրական կյանքի հետ, այդ էլեմենտը դուրս է մնում, հմտության էլեմենտը, բայց այստեղ էլ նայում եմ դուրս է մնում վերաբերմունքի էլեմենտը, չի մնում, որովհետև որտեղ է դրսևորվում, տեսեք դա կախված է ինչ սիտուացիա եք դուք ստեղծում, եթե դուք սիտուացիայի մեջ ավելացնում եք նաև վերաբերմունքը, ինքը չի կորում, կախված է ձեր նպատակից, դուք ինչեր եք ուզում տեսնել այդտեղ, հա բաղադրիչը ես եմ որոշում, իրավիճակի բաղադրիչը ես եմ, բացարձակ կարող եք նաև անել այն տեսակի, որ սիտուացիայի մեջ գիտելիք ընդհանրապես չլինի, այսինքն կենտրոնանաք վերաբերմունքի վրա միայն, նայած ինչ նպատակ ուզում, բացարձակ ձեր ձեռքի տակ է, ուղղակի մեծ ազատություն է տալիս այս մոդելը, սենց շատ լավ է, շնորհակալություն, տիկին Սուսաննա, մի գուցե շարունակենք ձեր հետ, տիկին Սուսաննա, չեք միացել բարձրախոսը, այ մոռանում եմ միացնել, մեր լեզվաբանը, շնորհակալություն, ուրեմն մեր լեզվաբանը պետք է արդեն աշխատաժողովի ժամանակ ներկայացնի իր աշխատանքը, այստեղ գրավոր զեկույց կլինի, որտեղ առանձնացված կլինեն բնիկ հայերեն բառեր, որոնք նա աճարյանի բառարանից է ընտրել ու հիմնավորումներ է բերում, նաև ցույց է տալիս, թե այդ բառերը որ մեր պատմիչների, որ գրավոր աղբյուրներում են դրանք արտահայտվել, հանդես եկել, որտեղ են հանդիպում։ Եթե ես կոնկրետ հարցնեմ, դուք երեխայից ինչ աշխատանք եք ակնկալում, ինչ ֆորմատով եք ակնկալում այդ աշխատանքը, գրավոր զեկույց, հա գրավոր զեկույց, գրավոր զեկույց, այսինքն նա ցույց է տալիս, որ ինքը օգտվել է Աճարյանի արմատական բառարանից, որտեղից առանձնացրել է նրա հենց առանձնացրած բնիկ հայերեն բառերը, Աճարյանն էլ հենց այդ բառարանում ցույց է տալիս, որտեղ են հանդիպում այդ բառերը, ինչու են հենց դրանք բնիկ համարվում, այդ բացատրություններով հանդերս ներկայացնում է այդ բառախումբը, դուք մի տվեք այդ ամբողջ բացատրությունը, դուք ուղղակի գրեք, քեզանից պահանջվում է ներկայացնել գրավոր զեկույց, վերջ, պրոդուկտը, այդ արտադրանքը, այդ աշխատանքը, ոնց էլ ասում եմ հայերեն ուժեղ վատը հնչում, բայց ամեն դեպքում այն ինչը որ դուք պիտի գնահատեք, այդ ուղղակի տալիս եք ստեղ շատ հստակ կերպով, բայց բացատրությունը, թե ինչ եք կոնկրետ որպես գնահատման ստանդարտ նայում, առայժմ մի տվեք, ուղղակի ասեք, դու ներկայացնելու ես գրավոր զեկույց, վերջ, այսինքն համաժողովին քեզնից պահանջվում է ներկայացնել գրավոր զեկույց, որովհետև մենք արդեն նշել ենք այդ համաժողովը, ճիշտ է, ահա ահա, վերջ, այդքանով սահմանափակում ենք ստեղ, շատ լավ, շնորհակալություն, մի օրինակ էլ ուացնեմ, Գայանե, գործիքն եք ներկայացնում ձեր, չէ, գործիքը արդեն ներկայացրել եմ, պարզա որ մենք թեմատիկ որևէ մի հատ պրոդուկտ ենք ունենալու, բայց այստեղ նայեք, ես ուզում եմ հասկանալ, որ պրոդուկտը, որը որ դուք ասում եք, այդ վերջնարդյունքը, որը ներկայացնելու են կոնկրետ մեր լեզվաբանը, որ ներկայացնելու էր իր զեկույցը, արդյոք չունի դա չափելի սահման, այսինքն չէ որ վերջնարդյունքն էլ պետք է լինի չափելի, մենք դիքի չստես հիմա շատ է չափելի ճանաչություն ենք տալիս, այսինքն մեր հաջորդ կետը հենց է դա, հա լավ, դե ուրեմն այսինքն ստանդարտները հենց այդ չափելու կետն են, այսինքն լավ տվեցին զեկույցը, բա ոնց գնահատենք, ենթադրում էի արդեն ենթադրում էի, որ հաջորդը դա է լինելու, դրա համար էլ, ահա, շնորհակալություն,
Ա, կարելի է դարձնել։ Այդ հաջորդ էս դառնա standards։ Հա, երկու է սա։ Լավ, գալիս ենք վերջում այս տարին standards, ուստեղ արդեն տալիս ենք մեր այն բոլոր պահանջները, որոնք որ կան մեր product-ի համար։ Այսինքն, եթե ես այդ զեկույցի համար ուզում եմ, որ Աճարյանի բարարանը օգտագործվի, պիտի նշեմ, օգտագործվել է Աճարյանի բարարանը, դուրս են բերվել այսքան բարեր, զեկույցը այսքան թվով edge-եր ունի, օգտագործվել են այսքան բարերի վերլուծություն, այսքան օտար բարեր են ներգրավել, տրվել է դրանց մեկնաբանությունը ու կապը, այսինքն ինչ եմ ակնկալում ես այդ երեխայից, որպիսի այդ աշխատանքը ունենա։ Եթե ես խոսում եմ մաթեմատիկայի մասին, հա, այդ ճարտարապետական գծագրի մասին, ապա պիտի ասեմ, ինչ եմ ակնկալում այդ գծագրից, ինքը ինչ պիտի ունենա։ Պիտի տեղադրված լինի կոնկրետ մի edge-ի սահմաններում, պիտի ունենա իրան հաջորդող report, պիտի ունենա բացատրություններ, թե չէ, պիտի ունենա գունավոր մեկնաբանություններ ինչ-որ գծերի, եւ այլն, եւ այլն։ Ինչ եմ ուզում տեսնել, ինչ, որն է իմ գնահատման ստանդարտը։ Այդտեղ կարող եք ունենալ մինչև 10 կետ մեկնաբանություն, այսինքն ձեր կետերը կարող են լինել բազմաթիվ, բայց տվեք հստակ ակնկալիք, եթե դու այդ ակնկալիքները երեխաներին չտաք, այդ ստանդարտները չտաք, նշանակում է երեխային չեք ուղղորդում, ինչ անի, որ լավ գնահատական ստանա։ Դա պարտադիր պիտի լինի, որպիսի երեխան վստահ լինի, լավ, ես անում եմ ամեն ինչ, բա ոնց անեմ, որ իմ աշխատանքը ստանա ամենաբարձր միավորը։ Սա ռուբրիկը չի, խնդրում եմ չխառնեք ռուբրիկների հետ առայժմ, սա ուղղակի ստանդարտները, ինչ պիտի լինի այդ աշխատանքի մեջ, որ այդ աշխատանքը լավը լինի։ Եթե ես էքսկուրսիա արեմ, քանի նոր բառեր պիտի օգտագործեմ, ինչ գրամատիկա պիտի օգտագործեմ, քանի արտահայտություն պիտի օգտագործեմ, քանի ժոպե պիտի լինի, ասենք, իմ վիդեո ձայնագրությունը։ Պատկերացրեցիք։ Երկու երեք օրինակ դրա վրա։ Այո, լիարժեք պատկերացրեցինք, ես կարծում եմ, որ դա հենց այդ ստանդարտն է, ուղենիշը, որը պետք է լինի, հա, շատ ճիշտ։ Հա, լավագույն արդյունքի համար։ Արև, արի սկսենք քեզանից։ Քո ստանդարտը։ Դա կարող է տարբեր լինել, 3-ից մինչև 10, այսինքն կախված ինչ տարիքի երեխաներ են, ինչ թեմաներ են, ինչ եք ակնկալում ընդհանրապես, կարող է փոքր երեխաներն ակնկալում եք մի ռոպեանոց վիդեո ձայնագրություն, բնականաբար ստանդարտները չեն կարող լինել 10 հատ։ Ամենաշատը կլինի, որ դու խոսում ես 1-ից 2 ռոպե, օգտագործում ես ասենք 3-ից 4 բար քո ձայնագրության մեջ, օգտագործում ես 2-3 արտահայտություն, օրինակ։ Օրինակ product-ը այսինքն սկսեմ սկզբից այն սիտուացիան, ինչ որ քննադատների հետ հանդիպում պետք է լիներ իմ երազանքների մասնագետը եւ համոզեր քննադատներին, որ իր նորարարությունը արդյունավետ է։ Հիմա արդյունքը այդ product-ը կլինի այն, թե կոնկրետ ինքը ինչ նորարարությունը բերել։ Ավելի կոնկրետացնեմ, ասենք գյուղատնտեսության ոլորտ, չգիտեմ, Այգեձորի պայմաններում արևադարձային բույսեր աճեցնելը արդյունավետ է։ Սա հաստատ այսպես սվիններով կընդունվի կոնկրետ Այգեձորում։ Հիմա ես պետք է ստանդարտը։ Արև ջան, արի քեզ մի փոքր ուղղություն տամ product-ի հետ կապված, հա, քանի որ այդ ամբողջը երևակայական process է, երեխան պետք է քեզ կոնկրետ ներկայացնի ինչ որ ձևով։ Դու երեխայի ակնկալում ես, որ ինքը գա դասարանի առաջ, քեզ պատմի իր պլանների մասին, թե ակնկալում ես, որ երեխան գա ու գրավոր տարբերակով ներկայացրած լինի իր պլանը, ասենք զարգացման պլանը, կախված ինչ մասնագիտությունը ընտրել, հա, դու ներկայացրու որպես product ինչ ես ակնկալում, որ երեխան ներկայացնի գնահատման համար, ինչ աշխատանք, ինչ տեսքի աշխատանք ես ուզում, ոչ թե դուր ինչ սիտուացիա։ Դա չեմ կարողանում պատկերացնել։ Այսինքն product-ը դա է, կախված նրանից, թե դու ինչ բացատրեցիր, հա, ես կարաչարկեի ներկայացնել գրավոր կերպով առաջարկ, ասենք գրավոր առաջարկ,
ինչ-որ ինովացիոն գաղափարի կամ ինչ-որ մի պլանի կամ ինչ-որ մի մոտեցման, որ իրենք կարող են ներկայացնել, այսինքն product-ը կլինի գրավոր report-ը, Սեջան, report-ը առաջարկնա, proposal. Ա, պատկերացի, առաջարկ, ինչ-որ, պետք է անի։ Ու այդ դեպքում cost standard-ները կլինեն, առաջարկը, քանի edge-ի սամաններում, կախված տարիքից արդեն պիտի որոշես, իրանք կարող են 1-2-3 էջ գրել։ Պիտի որոշես ինչ տեսակի բառապաշար պիտի օգտագործվի, այսինքն դա կլինի պաշտոնական գրառման տարբերակով, թե ուղղակի ընկերների հետ կիսվելով, քանի որ մեր աուդիտորիան արդեն մասնագետներ էին, հա, ինքը պիտի լինի ֆորմալ տարբերակով։ Նշանակում է, մինչև այդ դուք արդեն պիտի դասավանդեք ոնց էդ օգտագործեն, ինչ բառապաշարը պետք։ Տեսեք, այն ամբողջը, ինչ որ դուք դնում եք ստանդարտ, դուք դա պիտի արդեն սովորացրած լինեք։ Չի կարող ստանդարտների մեջ պահանջվել որևէ բան, որ դուք նախորդ չեք դասավանդել։ Այսինքն, եթե դուք դրել եք հանդիսատեսը պաշտոնական մարդիկ, գրաքննադատներ, մասնագետներ եւ այլն, դուք պիտի երեխային ցույց տաք, ոնց երեխան խոսի նման հանդիսատեսի հետ։ Այսինքն, այդ կարողությունը պիտի արդեն դասավանդած լինեք։ Հետևաբար շատ կարևոր է ամեն ինչը կապի մեջ դնել ձեր դասավանդման հետ։ Եթե դուք սովորացրել եք, շատ լավ, հետո պիտի նայեք, ասենք, երեխան ինչ բարերա օգտագործել կոնկրետ։ Եթե դուք սովորացրել եք օրինակի համար ոնց կարող է պաշտոնական ոճի բարեր, yes, այո, ոնց կարելի է համոզիչ փաստարկել, համոզիչ արգումենտներ եւ այլն եւ այլն, ոնց կարելի է ճիշտ կերպով արգումենտներ տալ, ոնց օրինակներ բերել, որ դա աշխատող արգումենտը։ Այս ամբողջը քանի արգումենտ եք ակնկալում, որ երեխան ներկայացնի։ Ասենք, պահանջների ստանդարտների մեջ գրում եք ներկայացնել առնվազն 2 արգումենտ 2 օրինակներով։ Ներկայացնել առաջարկ ու բացատրել ինչի է այս առաջարկը ամենալավ աշխատող տարբերակը։ Եվ այլն եւ այլն։ Այդ դեպքում արդեն ինքը կլինի որպես ստանդարտ։ Լավ, բարձր։ Շատ լավ։ Եվս մի հոգու լսենք, հա Սեջան։ Մելի Խաչատրյան։ Այո։ Ես էսպես հասկացա, մենք ստանդարտները նախորդ պետք է ասենք։ Անպայման։ Ահա, ճարտարապետը գծագրել է, ենթադրենք մենք ուզեցինք, որ ինքը գծագրեր ճաշարանը։ Գծագրել, ահա, ճաշարանը։ Հիմա ստանդարտները բացատրեք։ Ես հիմա ասում եմ ստանդարտները, ասենք հատակագիծը քանի քառակուսի մետր է կամ պատերը քանի քառակուսի, քանի հարկ, լվացարանը քանի քառակուսի մետրի վրա լինի կամ ընդհանուր սենյակը սեղանաթորներով քանի, հա, ես թվում է քառակուսները։ Այդ տեսեք, այդ ամբողջը ինչ որ դուք ինձ ասում եք, ավելի լավ է տաք սիտուացիայի մեջ։ Ահա։ Իսկ ստեղ տվեք, թե ոնց է գնահատելու երեխային, ինչն է հաշվի առնելու գծագրի մեջ։ Ասենք, հատակագիծը ճիշտ է գծագրված, թե ոչ։ Թե ոչ։ Ինչ թե ինչ թե գծագրված լինի, որ լինի ճիշտ։ Ահա։ Այսինքն նախորդ պետք է մենք ասենք դա անպայման, որպեսզի երեխան նայելով ստանդարտներին ոնց որ ուղղություն ստանա, ոնց աշխատի։ Ահա, եւ մենք էլ վերջում ստուգենք, ճիշտ է աշխատել թե ոչ։ Կոպիտ, շատ կոպիտ եմ ասում, բայց այն որ ասում ենք բոքսերը թիկ անել, հա, արված արվածա, չեքլիստի նման, հա, տեղում տեղումա թե տեղում չի այս պայմանը։ Այ հենց այդ չեքլիստն է, որ դուք տալիս եք երեխային, այս պայմանը տեղում է product-ի մեջ թե ոչ։ Ասենք ես ակնկալել եմ, որ գծագիրը հատակագիծը լինի կարմիր գույնով գծված, տեղումա թե ոչ։ Ահա։ Պարզա։ Կան հարցեր, գոհեկաներ, եթե շնորհակալություն, ովքեր որ դեռ չեն պատկերացնում այս ամբողջը, միգուցե փորձենք հստակեցնել հարցերը։ Սեդա ջան, ես կարծում եմ մենք ճիշտ կանենք ռուբրիկի ձևավորումը այս սրանից հետո։ Հաջորդ քայլը, որ պիտի անենք, դա ռուբրիկի ձևավորումն է։ Այսինքն, մենք ստանդարտներն ունենք, հաջորդ կետով պիտի հասկանանք ինչ գնահատական տանք, այսինքն, որ դեպքում է, ինչ
է ստանդարտների ինչ մակարդակի դեպքում որ ես տալու եմ 10, որ դեպքում որ տալու եմ որպես գնահատական 9, 8, 7 եւ այլն։ Այդ հենց սահմանումը կոչվում է ռուբրիկի ձևակերպում։ Կարծում եմ այդ լրիվ ուրիշ առանձին հարցը ու քննարկել ճիշտ կնի առանձին task specific criteria կոչվում, այսինքն հանձնարարության հիման վրա գնահատման համակարգի մանրամասնում։ Դա անենք առանձին, որ որովհետև բավականին երկար ժամանակ է պահանջելու դրանով անցնելը, ու փորձենք հիմա հստակեցնել պատասխանները այն հարցերի, որ ձեր մոտ կան։ Ես դադարեցնեմ։ Հա, Վարդուհին ասեց դա։ Օբյեկտները ձևավորումը առանձին վերապատրաստում ենք նախատեսել նորից Վարդուհին կանցկացնի, օրվա մասին եւ ժամի տեղեկացնենք։ Հիմա արդյոք դու ես ձեր բարձածը եւ եթե ձերքեր կան Ժողովուրդ ջան, հիմա սա ձեր աստղային ժամն է ձեր հարցերը լսելու։ Հարցեր, արդյոք սկսի։ Սետա ջան, ես դեզ կոնտրոլ եմ ոնց որ մի վարկեն։ Դուք էկրանը դեռ share արած եք տեսնում թե ոնց։ Ես դեզ ուղղակի չեմ տեսնում, չգիտեմ ինչ արեցի։ Տերես, արա, բայց խնդրի չի, ուզում ես թող մնա։ Ես ռուբրիկի մասն եմ ուզում հարցնել, հարցիս պատասխանը ստացա։ Շատ լավ։ Խաչատրի, Նելի Խաչատրյան։ Շատ հետաքրքիր էր, ես էլի մի անգամ լսել էի Վարդուհուն գրապսների մասին, բայց այսպես մանրամասը մենք չենք քննարկել, այս գործնական աշխատանքը լրիվ ստիպեց, որ պատկերացում կազմենք, շատ շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Հարց չունեմ։ Ձեզ էլ շատ շնորհակալություն, որովհետև իրականում, եթե փորձենք ավելի շատ այսպես գործնական տարբերակով աշխատել, օգուտը ավելի մեծ է, որովհետև կապ չունի ինչքան մանրամասն ենք փորձում անցնել ուղղակի պրեզենտացիա, ինքը մնում է պարզապես պրեզենտացիա, ու այդ տեմպի մեջ, որ արագ-արագ անցնում ենք, հարցերը իրականում այնքան էլ լավ չեն կարողանում քննարկվել։ Վարդուհի ջան, շատ մաչելի էր, շատ հաճելի էր, Վարդուհի ջան, շնորհակալություն։ Խնդրեմ։ Հարցակալություն։ Եթե դեմ չես, հարց ունեն գրված, Էլեանորա Միրզոյանը հարցնում է. Այս գործիքի կիրառումը հնարավոր է եւ միջին եւ ավագ դասարաններում։ Ձեզ կասեմ անգամ մանկապարտեզում։ Կախված թե ձեր նպատակը ինչ է, նման մակարդակով էլ հենց կարող եք ձևակերպել ցանկացած տարիքի հետ։ Սա օգտագործում են նաև համալսարաններում, ձեզ ասեմ, հենց որ ինքը շատ ֆլեքսիբլ, ճկուն մոդել է գնահատման։ Շատ լավ։ Ձերքեր հարցեր ժողովուրդ, եթե չեք կարող միացնել հարց տալ կամ ձեր բարձրացնել, գրեք զրուցարանում, փակեցի Վարդուհի դեպ։ Գրեք կարդամ հարցը, վստահեք, որ հարցեր չունեք։ Հարցեր չունեք, գործիքը հստակ է, մյուս քայլը կրինք, տեսեք, փորձում ենք քայլը… Նելին ձերք հա բարս ասել, Սե ջան, Նելի խոսեց, Նելի Խաչատրյանը։ Խոսեց Նելին, այո, խոսել եմ։ Մի դիտարկում, նրանք, ովքեր ուշադիր են, իհարկե երբեմն լինում է տեխնիկական խնդիրներ, դա արդեն մեր ձեռքը չի, տեսնում եմ, որ քայլ առ քայլ փորձում ենք բացատրել կարևոր տարեր, կոմպոնենտներ, որոնք կիրառելու եք։ Ովքեր որ ուշ են միացել, Ժողովուրդ ջան, տեսաձայնագրությունները կլինեն մեր հարթակում YouTube-յան, կտեսնեք արդեն քայլ առ քայլ Վարդուհին մանրամասն, ոչ մեկին այսքան մանրամասն չի բացատրել, անկեղծ կասեմ, ու աշխատել է բազմաթիվ թիմերի հետ իր ներկայությամբ։ Այստեղ այն մանրամասն, ինչը վերջին դետալը բացատրել է ձեզ։ Ոչ մեկ ձեզ այսքան մանրամասն չի բացատրի։ Հաջորդ քայլը կլինի արդեն ռուբրիկաների կազմումը, նորից ձեզ հետ այսպես մանրամասն կաշխատի։ Եթե հարցեր չունեք, ես չեմ ուզում Վարդուհին չարչարեմ։ Հարցեր չունենք, բայց կուզեի շնորհակալություն հայտնել Սեդա ջան Վարդուհուն։ Ես Վարդուհուն լսել եմ մեր աշխատաժողովի ընթացքում։ Պիտի ասեմ, որ բավականին տպավորված եմ եւ այս գործնական աշխատանքը իհարկե տալիս է հնարավորություն, որ մանկավարժները արդեն գործնականում ունենան գործիքը եւ ունեն դաշտ, որպեսզի կարողանան փորձարկեն եւ իրենք հմտանան կիրառելով այդ գործիքը։ Ես կարծում եմ, որ այս այս նախաձեռնությունը Էդու Արմենիայի կողմից սա մի մեծ հնարավորություն է եւ մեծ
աջակցում է մանկավարժական համայնքին ավելի կատարելագործելու իր մանկավարժական գործնական հմտությունները, շատ ավելի լավ գործիքների տիրապետելու և շատ ավելի միջազգային շուկաներում մրցունակ լինելու և ոչ թե միջազգային գիտաժողովների ժամանակ նստելու ու մտածելու էս ինչի մասին են լավ սրանք խոսում, էս ինչ են քննարկում էս մարդիկ, այլ արդեն ես կոնկրետ ինձ վրա պիտի ասեմ, որ այդ աճը նկատելի է, որտեղ ձեր ամեն խոսքից հետո ես մտածում եմ, ասում եմ, հոպ, բա մենք մի հատ էստեղ, մի հատ էլ սենց հարց ունեինք, այդ էլ շնորհիվ է դու Արմենիայի է եղել նաև մասամբ, ասեմ, բայց կետը ստեղ ուր կորավ, որտեղ մնաց, այսինքն մենք այդ մանրամասն սկսել ենք շատ ավելի ուշադիր լինել այն գործիքին, որը կիրառելու ենք ուսուցման իրականացման ժամանակ։ Շնորհակալություն, որ դուք ձեր փորձը հաղորդակից եք դարձնում մեզ ձեր փորձին, և շնորհակալություն, որ դուք այդ գիտելիքի կրող եք և այն չեք պահում ձեզ, այլ նաև մեզ համար մի փոքրիկ մաս ուղղակի առանձնացնում եք։ Շատ հաճելի լինել, որ իրականում ամբողջ, ոնց ասեմ, շատ տհաճ է, երբ որ Հայաստանից դուրս ենք ու ստացվում է, որ բոլորին հաղորդակից ենք դարձնում են ամբողջին, ինչ որ անում ենք ու ստացել ենք տարիների փորձի ընթացքում, բայց ամենակարևորը մեր հայերը մնում են դրսում առանց այդ ամբողջին հաղորդակից լինելու, ու նման հնարավորություններ հատկապես Էդու Արմենիայի կողմից, որ կազմակերպում է, իհարկե շատ գովելի է, առանց իրար հետ աշխատելու շատ դժվար է լինելու, ավելի լավ է միասին աշխատենք, տեսնենք ինչ է լինելու մեր երկրի վիճակը։ Շատ լավ է լինելու մեր երկրի վիճակը, որովհետև Սեդան միշտ այդ Պլատոնի օրինակն է բերում, որ լույսը տեսնող էլ խավարին չի հավատում ու քարանձավից դուրս են գալիս, մենք կարծում եմ արդեն քարանձավից բավականին դուրս եկած ուսուցիչներ ունենք, որոնք հավատում են լույսին ու գիտեն, ու չպիտի խարազանեն ու չպիտի խաչեն նրանց, ովքեր փարոսի մասին խոսում են, ու չպիտի խարխապենք մենք խավարում, որովհետև ինչպես Մեշյանն է ասում, ապրում ենք մենք խարխապելով այս խավարում, չպիտի խարխապենք, այլ պիտի իրոք Սոկրատի նման էլ հիմա շատ դժվար է, լույսը, մոմի լույսը ձեռքի տորը ցերեկով լավ մասնագետ գտնելն էլ դժվար է, այնպես որ շնորհակալ եմ, որ մենք կարողացել ենք և ունենք այդ հնարավորությունը, անկեղծ սա շատ կարևոր է, գործնական հմտությունը, այսպես քայլաշարով, քայլ առ քայլ, անցնել, հասնել նրան, որ ընդհուպ միջև ռուբրիկը հասնել ու մտածել, որ լավ չէ, ռուբրիկին էլ մի հատ առանձին կանդրադառնամ, ոչ թե մի երկու խոսքով ասեմ, գիտեք դա ձեր մարդ տեսակի մասին է խոսում, և ես շնորհակալ եմ, որ առիթ ունեմ ճանաչելու ձեզ, եթե կգաք Հայաստան, սիրո նկատառում եմ ձեր հետ կիսել, հետաքրքիր է, որ ես աշխատում եմ ու տարիներ արդեն աշխատել եմ տարբեր երկրների ուսուցիչների հետ, այնքան հետաքրքիր է, կարող ենք ժամերով հայ ուսուցիչների հետ աշխատել, ոչ մեկը չի դժգոհի դրանից, իրականում բոլորը ձգտում են, ասենք ձեզ չեն ստիպում, որ դուք մասնակից լինեք, հասկանում եք, իսկ մյուս երկրներում շատ հետաքրքիր է, որ դպրոցների տնօրենները, ասենք մենեջմենթ թիմը ստիպում են ուսուցիչներին, որ մասնակցեն նման պրոֆեսիոնալ զարգացման կուրսերին, էլի իրանք հարկադրված են շատ հաճախ, չեմ ասում բոլորը, բայց դա կազմում է որպես մեծամասնություն, իրանք չեն լուրջ վերաբերվում այդ հարցերին, ասենք շատ դժվարությամբ է դա տեղ ունեն, իսկ ինչքան փորձ ցույց է տվել Հայաստանի տարբերակ